ժողովուրդը նախքան մեր վիդեոյի անցնելը ձեզ ուզում եմ ասել, եթե ուզում եք ստանալ 5 sub, ապա լայքում եք այս վիդեոն ու կոմենտներում պլյուս եք դնում, ես կընտրեմ պատահականության սկզբում քո 1-ին ու 5 sub կտամ, իսկ մնացածի 1 sub կտամ, բայց նախ պետք է դուք լայքեք այս տեսանյութը ու կոմենտներում հենց այնպես պլյուս չդնեք, քանի որ ստուգելու եմ, եթե լայքը չլինեք, դուք չեք հաղթի։ Իսկ հիմա անցանք մեր վիդեոյին, ժողովս նախ ասեմ, ժողովս ինչի համար եմ այս վիդեո նկարում, քանի որ ժողովս ձեր մեկ ամսում ես չեմ կարող միշտ 5000 պրասմոտեր հավաքել, դրա համար էլ ուզում եմ, որ դուք միշտ վիդեոս լայքեք ու շուտ 5000 պրասմոտեր հավաքենք մենք միասին, իսկ եթե դուք վիդեոն կարող լայքում եք, դրա համար է պրասմոտրը գալիս իմ ալիքին, տանկով այնի վերաբերյալ պետք է նկարենք ու ինձի էտի պրասմոտրը գալիս հաստատ, դուք էլ պետք է դրա համար է վիդեոն լայքեք, որպեսզի ես էլ վերցնեմ պրամակոդեր, ժողովս ես ամիս վսյո գնում ենք, պետք է վերցնենք պրամակոդեր, ամսի 3-ն է, այսօր 4-ն է ամսի, 4-ն է, թե 5-ը, մի րոպե, ժողովս լավ ովշում չանդրադառնան, քելի այսօր ամսի քանիսն է, ովշում ես ձեզին խնդրանք է, էլի դուք ինձի պայծիշ կարեք, ես 5000 պրասմոտր հավքեմ, ինձի մեծ սիրով ձեզ համար պրամակոդեր կխաղարկեմ, եթե 5000 պրասմոտր հավքեմ, իսկ դուք եթե ուզում եք ձեր համար խաղարկեմ պրամակոդեր, ապա օգնեք գրանցվեմ YouTuber Teo-ի, YouTuber Teo-ի համար է պետք հավաքեն 5000 պրասմոտր, լավ ժողովս մի խոսքով պետք լայքեք, ովքեր լայքում են ես ասեցի, դեմից ասեցի ինչ պետք է անեք, ու եթե ժողովս կարաք հենց այնպես սրտանց լայքեք ու ես YouTuber Teo-ին գրացվեց, ձեր համար այդ պրամակոդերը հաստատ կխաղարկեմ, դուք իմացեք, լավ ժողովս այսքանով այսքանը, բաժանորդագրվում եք ալիքին, սեղմեք զանգակի վրա, լայքում եք այս վիդեոն, այսքանով այսքանը, հաջողություն, ցտեսություն։